Ես էլ մինչև համալսարան էլի դպրոցվան գյուղում եմ գնացել ու բախչա էինք փորում, կենդանիներ, խոտ-հունձ, անտառ գնալ ու սենց բաներ։ Մեծերի հետ էի խոսում այդ ժամանակվա, ես ոգևորված էի, ես սիրում էի այդ ամեն ինչը, որ մեծերի հետ էի խոսում, մեծերը այնքան դարդոտ էին խոսում այդ մասին, որ էդի ծանր ա։ Որովհետև այն ժամանակ դե իրականում դժվար էր, դաժե նենց էր ելնում, որ չէր հերիքում, իրանց արածը չէր հերիքում, կամ ինչ-որ բնական կլիմայական կարկուտ և այլն, գալիս էր սաղ բերքը հարամում էր։ Ու դրա համար ոնց որ մարդիկ շատ դարդոտ էին այն ժամանակ խոսում գյուղատնտեսական գործերի մասին, բայց այն ժամանակ, որ իրանք այդ դարդոտ խոսում էին, ես էլ կարծում էի, որ երջանկությունը ուրբանիզացված կյանքի մեջ ա։ Կարծում էի, որ գնաս, երկնաքերեր, բան, էսա հասնես մեծ բարձունքների, սովորես, էս անես, էն անես ու հասնելու ես երջանկության գագաթնակետերին։ Ու հետո, հա, գալիս ես դրա մեջ ու այդ էտապներն անցնելով հասկանում ես, որ չէ, եղբայր, ամեն դեպքում ձեռքդ պիտի կպնի հողին։